Դատաստանը որոշեց. մեղադրել Դավիթ Համբարձումյանին, պաշտպանել Վահե Մակյանին, Կանե Պապյանը և Արման Կարապետյանի միջնորդությունը բավարարել մասնակիորեն։ Թիվ ԵԴ 02394 0119։ Քրեական գործում մեղադրել Դավիթ Նայիրի Համբարձումյանի նկատմամբ որպես խափանարար միջոց կիրառված քաղաքը փոփոխել և մեղադրել Դավիթ Համբարձումյանի նկատմամբ որպես այլընտրանքային խափանման միջոցներ կիրառել տնային քաղաքը, գրավը և Տնային քաղաքից թիվը հաշվել մեղադրել Դավիթ Համբարձումյանի նկատմամբ իրավունք սահմանափակումների պահպանման համար գործողությունները իրավասու մարմինի կողմից կատարվելու պահից։ Մեղադրել Դավիթ Համբարձումյանին լրացնել պարտականություն չլքելու բնակության տարածքը, հրագ Երևան, Նոր Արեժ 26-րդ փողոց, 33 տուն հասցե։ Մեղադրել Դավիթ Համբարձումյանին արգելել իր բնակության տարածքում հյուրընկալել այլ անձանց, բացառությամբ քրեական դատավորության օրենսգրքի 6-րդ հոդվածի առաջին մասի 55-րդ կետում նախատեսված անձանց և իր պաշտպաններին։ Մեղադրել Դավիթ Համբարձումյանի գտնվելու վայրի տեղաշարժի և վարքագծի նկատմամբ վերահսկողությունը հանրային այցերի ծառայության համապատասխան տարածքային ստորաբաժանմանը։ Որոշման կատարումը հանձնարարել ՀԱՆ Նուբարաշեն քրեական պետին, ՀԱՆ այցերի ծառայությանը և ՀՆԳՆ ոստիկանության համապատասխան ստորաբաժանմանը։ Սահմանված գրավը անհրաժեշտ է եռօրյա ժամկետում ուղղել Հայ Վերաքննիչ քրեական դատարանի 90 00 23 29 20 15 հաշվին և համապատասխան ապացույցը ներկայացնել Վերաքննիչ քրեական դատարանում։ Տնային կալանքի ընթացքում դատական նիստերի մեղադրել Դավիթ Նայիրի Համբարձումյանի ուղեկցման և պահպանման պարտականությունը դնել ՀՆԳՆ ոստիկանության մեղադրել Դավիթ Համբարձումյանի բնակության վայրի ստորաբաժանման վրա։ Որոշումը կարող է ուժի մեջ է մտնում հրապարակման պահից, երբ կարող է բողոքարկել Վճռաբեկ դատարան, այն ստանալու է 15 օրյա ժամկետում նախագահ դատավոր Պետրոսյան, դատարանի Համբարձումյան Կիրակոսյան։ Եվ դատարանը պարզաբանում է, որ այսօր ժամը 16:00-ի նշանակված է դատական նիստ նույն դատական կազմում, բացառությամբ պարոն Կիրակոսյանի, այժմ ժամը 16:00-ն է։ Հետևաբար նշված պատճառաբանությամբ դատարանը որոշեց գործի քննությունը հետաձգել և նկատի